Ողջույն, ամերիկյան և միջազգային նորությունները կրկին AMJ News-ի եթերում են։ Ամենավերջին և կարևոր իրադարձությունները Լոս Անջելեսից ձեզ համար կներկայացնեմ ես, Կարինե Կեպենյանս։ Այսօր մեր եթերում դիտեք։ Օբամայի վարկանիշը ռեկորդային ցածր է։ Spaceship Two տիեզերանավը պայթել էր օդում։ Ողբերգություն Սենթա Անայում։ Հայաստանում ժողովրդագրական վիճակը շարունակում է մնալ մտահոգիչ։ Անհետ կորած հայուհին հայտնաբերվել է։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Ամերիկացիների միայն 44%-ն է դրական վերաբերվում նախագահ Բարակ Օբամային։ Washington Post-ի և ABC News-ի կողմից անցկացված հարցումները պարզել են, որ բացասական վերաբերմունք է հայտնել հարցվածների 50%-ը։ Դա Բարակ Օբամայի նախագահության տարիների վատագույն ցուցանիշն է։ Հարցվածների միայն 43%-ն է դրական գնահատում այն, թե ինչպես է Օբաման կատարում նախագահի իր պարտականությունները։ 42%-ը հավանության է արժանացնում նրա տնտեսական քաղաքականությունը։ Հարցման տվյալներով հարցվածների 45%-ը դրական է գնահատել նախագահի վարչական հատկանիշները, իսկ 46%-ը նրան ուժեղ առաջնորդ է համարել։ Ամերիկյան իշխանությունների գործողությունների դժգոհները հարցման արդյունքների համաձայն ավելի շատ են։ Հարցվածների 68%-ը կարծիք են հայտնել, որ Ամերիկան սխալ ճանապարհով է գնում, իսկ 53%-ն հայտարարել է, որ կառավարությունը վերջին տարիներին սկսել է ավելի վատ հաղթահարել խնդիրները։ Հարցվածների 72%-ը բացասական է գնահատել ամերիկյան տնտեսությունը և գրեթե նույնքան հարցվածներ նշել են, որ տնտեսական համակարգը առաջին հերթին աշխատում է հարուստների համար։ Իդեպ նախագահ Բարակ Օբաման երկրում իր ուղևորության ժամանակ ստիպված է եղել Կիրակի օգտվել պահեստային օդանավից։ Դա տեղի ունեցել այն բանից հետո, երբ Նախագահական թիվ 1 օթանավի մոտի հայտ են եկել տեխնիկական խնդիրներ։ Այս մասին հայտնել է Սպիտակ տան ներկայացուցիչ Էրիկ Շուլցը։ Երբ մենք Ֆիլադելֆիայում էինք, տեղափոխվեցինք պահեստային օթանավ փոքր մեխանիկական խնդրի պատճառով, կապված օթանավի թևի փակոցներից մեկի հետ։ C-32 պահեստային օթանավ տեղափոխությունը չի ազդում գրաֆիկի վրա, հայտարարել է Շուլցը։ Օբաման սովորաբար թռչում է Boeing 747-ով, որպես պահեստային օթանավ կիրառվում է Boeing C-32-ն, որը Boeing 757-ի մոդիֆիկացիան է։ Օբաման Կիրակի նախընտրական այցով եղել է Քանետիկուտում և Փենսիլվենիայում։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարությունը նախատեսված պլանի համաձայն 500 գաղտնի գործակալներ կուղարկի արտերկիր։ 2 տարի առաջ Պենտագոնը նախատեսում էր 2 անգամ ավելացնել իր գործակալների թիվը։ Վկայակոչելով բարձրաստիճան ամերիկացի պաշտոնյայի, որը ցանկացել է անանուն մնալ, The Washington Post-ը հաղորդում է, որ Պենտագոնը, կրճատելով իր գործակալների թիվը, թողնում է ոչ մեծ, բայց արդյունավետ գործակալների խումբ։ Աղբյուրի փոխանցման Պենտագոնը նախկինի պես տասնյակ գործակալներ կտեղակայի ողջ աշխարհում, ամենաբարդ կետերում, այդ թվում Աֆրիկայի և Մերձավոր Արևելքի մի շարք երկրներում, որտեղ Ալ-Քաիդան և Իսլամական պետությունը ունեն իրենց հենակետերը։ Spaceship Two տիեզերանավը պայթել էր օդում։ Դիտենք մանրամասները։ Virgin ընկերության Spaceship Two տիեզերանավը վթարի պահին պայթել էր օդում։ Այդպիսի հայտարարություն է արել տրանսպորտային անվտանգության հարցերով ազգային վարչության նախագահի պաշտոնակատար Christopher Hart-ը։ Նրա կարծիքով բեկորների վիճակը վկայում է, որ տիեզերանավը օդում պայթել է։ Դաշնային ավիացիոն և տրանսպորտի անվտանգության վարչությունները շարնակում են հետաքննությունը պարզելու համար ուղևորատար տիեզերանավի կործանման հանգամանքները։ Կալիֆորնիայի Մոհավի անապատում տիեզերանավի վթարի վայրը շրջափակված է։ Վթարը տեղի էր ունեցել ուրբաթ օրը ուսումնական թռիչքի ժամանակ։ Հիմնական օդաչու Փիթեր Սիբոլդը կարողացել էր կատապուլտվել, սակայն ծանր վնասվածքներ է ստացել և տեղափոխվել հիվանդանոց։ Երկրորդ օդաչուն Մայքլ Ալսբրին մահացել էր։ Spaceship Two տիեզերանավի կտորները տարածվել էին մի քանի մղոն հեռավորությամբ։ Virgin Galactic-ի ընկերության սեփականատեր Ռիչարդ Բրանսոնը ևս ժամանել է վթարի վայր։ Նա հայտարարել է, թե տիեզերական ծրագիրը շարունակվելու է։ Նշենք, որ ավելի քան 800 մարդ նախնական հայտ
էր ներկայացրել միջուղեցրային թռիչքների համար, վճարելով 250 հազարական դոլար դեպոզիտ։ Տիեզերք թռչելու իրենց ծրագրերից մտադիր չէ հրաժարվել Լիոնարդո Դիկապրիոն և Դեմի Մուրը։ Նախատեսվում էր, որ առաջին խմբին տիեզերք կուղարկեն 2015 թվականի առաջին կեսին, սակայն այս վթարը կհարկադրի վերանայել ժամկետները։ Դեպքի վայրում այժմ աշխատում են փորձագետները, որոնք փորձում են պարզել դեպքի բոլոր հանգամանքները։ Նյու Յորքում ծովախորշի ծանծաղուտն է ընկել զբոսանավը ոչ հեռու այն կղզուց, որտեղ գտնվում է ազատության արձանը։ Տեղի իշխանությունների փոխանցմամբ նավում եղել է մոտ 100 մարդ, որոնք բոլորը բարեհաջող կերպով ապ են հասցվել։ Ըստ աղբյուրի, միջադեպի հետևանքով ոչ ոք չի տուժել, թե ինչ պատճառով է նավը ծանծաղուտում խրվել, դեռ պարզ չէ։ Ըստ ԱՓԱ-ի ծառայության ներկայացուցիչների, նավը առաջիկայում քարշակելու են դեպի ստորին Մանհեթենի նավահանգիստ։ Նյու Յորքի ծովածոցով ամեն օր լողում են բազմաթիվ փոքր զբոսաշրջային նավեր, դրանցից շատերը կայանում են կղզու մոտ, որտեղ գտնվում է ազատության արձանը, կամ էլ հարևան Էլիս կղզու մոտ, որտեղ գտնվում է մեգապոլիսի մյուս գլխավոր տեսարժան վայրերից մեկը՝ միգրացիայի թանգարանը։ Թահանգայի 18-ամյա հայ բնակչուհին, որը անհետ կորած էր համարվում անցած շաբաթվանից, հայտնաբերվել է և միացել ընտանիքի հետ։ Նա անձամբ է ներկայացել Փամդելի ոստիկանական բաժին։ Վերդուգո Հիլզի ավագ դպրոցի ուսանողուհի Լենա Դոնաբեդյանը անհետ կորած էր համարվում հոկտեմբերի 27-ից։ Վերջին անգամ նրան տեսել են բաց գույնի սեդանում երկու տղամարդկանց հետ ինչ-որ տեղ ուղևորվելիս։ Նոյեմբերի 1-ին նա անձամբ ներկայացել է ոստիկանություն և հայտնել, թե ուղևորվել է ընկերոջ տուն։ Նա հայտնել է, թե անցած չորեքշաբթի փորձել է զանգահարել մորը, սակայն չի կարողացել։ Լենա Դոնաբեդյանը նշել է, թե իր արարքում միտումնավոր ոչինչ չի եղել։ Ուսանողուհու մայրը, Սոսի Դոնաբեդյանը, նշել է, թե ուրախ է դստեր հետ վերամիավորվելու համար և շնորհակալություն է հայտնել Աստծուն։ Ոստիկանները հարցաքննել են Լենա Դոնաբեդյանին և վտանգավոր ոչինչ չեն հայտնաբերել նրա անհետացման մեջ։ Ողբերգություն Սենտ-Աենայում, դիտենք մանրամասները։ Կալիֆորնիայի Սենտ-Աենա քաղաքում մեքենան մահացու վրա երթի է ենթարկել Հալոուին տոնող 3 դեռահաս աղջիկների։ 13-ից 15 տարեկան 3 աղջիկներ մահացու վրա երթի են ենթարկվել տոնի համար ավանդական քաղցրավենիք հավաքելու համար մի տնից մյուսը գնալիս։ Վարորդը փախել է դեպքի վայրից։ Երկու աղջիկները տեղում մահացել են, մյուսը մահացել է բժիշկների ժամանումից հետո։ Երեխաները եղել են Հալոուինի կոստյումներով։ Երեխաներից երկուսը Լեքսի և Լեքսանդրա Պերեզները երկվորյակներ են եղել, իսկ երրորդ դեռահասը Անդրեա Գոնզալեսն է։ Դեպքից ոչ հեռու հայտնաբերվել է Նիսան Մակնիշի մեքենա։ Վարորդը և նրա ուղևորը ոչ միայն օգնություն չեն ցուցաբերել, այլ մեքենան թողնելով փողոցում փախուստի էին դիմել։ Ոստիկաններին հաջողվել էր պարզել չարագործի հասցեն, սակայն վերջինիս տանը չէին գտել։ Նա հանցակիցների հետ փորձել է փախչել հյուսիսային նահանգներ։ Իրավապահները որոնողական լայնածավալ գործողություն էին ձեռնարկել և 3 ձերբակալել են 5 անձանց։ Վերջիններիս ինքնությունը և հանցանքում մեղսակցության աստիճանը չի հաղորդվում։ Երեխաների հարազատների հետ հոգեբաններ են աշխատում։ Ոստիկանությունը շարունակում է հետաքննությունը պարզելու ողբերգական դեպքի բոլոր հանգամանքները։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGA News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Սան Դիեգոյի դատարանը Եհովայի վկաներ աղանդավորական կազմակերպության նկատմամբ վճիռ է կայացրել վճարել 13 միլիոն դոլար Հոսե Լոպես անունով տղամարդուն, որը երեխա ժամանակ սեռական ոտնձգության է ենթարկվել այդ աղանդի հետևորդի կողմից։ Դատարանը վճռել է, որ կազմակերպության ղեկավարությունը երկար ժամանակ թաքցրել է տեղի միությունների ազդեցիկ անդամների անպարկեշտ գործողությունները, այդպիսով երեխաներին վտանգի ենթարկելով։ Հաղորդվում է, որ Լոպեսի խոսքով տեղի խմբի անդամներից մեկը իրեն ոտնձգության է ենթարկել 1986 թվականին, երբ ինքը 7 տարեկան էր։
Խոսքը կազմակերպության ազդեցիկ անդամ Գոնալո Կամպոսի մասին է։ Կամպոսի դեմ նման մեղադրանքներով հանդես են եկել ևս 6 տղամարդ և 1 կին։ Սան Ֆրանցիսկոյից 60 մղոն հեռավորության վրա գտնվող Բոդեգա Բեյ նավահանգստում կործանվել է ձկնորսական նավակը, զոհվել է 4 մարդ։ Նավի ուղևորներից մեկը 66-ամյա Ֆիլիպ Սանչեսը միակն է, որ փրկվել է։ Նա փրկարարներին ասել է, թե իրենք ծովախեցկեդին էին որսալու գնացել։ Եղանակը վատացել է և ալիքը հարվածել է նավակին։ Այն շրջվել է և բոլոր ձեկնորսները հայտնվել են ջրում։ Սանչեսին հաջողվել է հասնել ժայռերին, որտեղից նրան փրկել էր ուղղաթիռը և տեղափոխել հիվանդանոց։ Մյուս 4 ձեկնորսների դիերը հայտնաբերվել է ջրում։ Տեղական իշխանությունների փոխանցմամբ ձեկնորսները ալկոհոլ կամ թմրանյութ չեն օգտագործել։ Ցավոք, նրանց հագին նաև փրկարարական բաճկոններ չեն եղել, ինչն էլ մահվան պատճառ է դարձել։ Դեպքի կապակցությամբ հետաքննություն է ընթանում։ Նորթ Հալիվուդում ոստիկանությունը հետաքննում է մահափորձի դեպք։ Կինը հրազենային վնասվածք է ստացել գլխի շրջանում, իրավապահները որոնում են կրակողին։ Հրաձգության մասին հազանգը ստացվել է գիշերը ժամը 2:45-ի սահմաններում 13100 Vanoven Street Hasse-ից։ Լոս Անջելեսի ոստիկանական վարչության ներկայացուցիչ Ստեֆան Կարմոնայի խոսքով դեպքի վայրում ոստիկանները հայտնաբերել են վիրավոր կնոջը, որի անունը չի հաղորդվում։ Նրան տեղափոխել են հիվանդանոց և ըստ բժիշկների վիճակը կայուն ծանր է։ Իրավապահները որոնում են կնոջ ընկերոջը, ով նախնական տեղեկություններով գլխավոր կասկածյալն է։ Իրավապահները մի քանի ժամ տարածքում որոնել են նրան, սակայն այդպես էլ չեն գտել։ Հետաքննությունը շարունակվում է։ Մահացած դատապարտյալի մորը փոխհատուցում կվճարեն։ A mother lost a son. The city lost a citizen. Նյու Յորքի իշխանությունները համաձայնել են 2.25 միլիոն դոլարի չափով փոխհատուցում տրամադրել տեղի Rikers Island բանտի կալանավոր խցում տապից մահացած Ջերոմ Մերդոյի մորը։ Բանտարկյալը մահացել էր այս տարվա փետրվարին, այն բանից հետո, երբ նրա խցում ջերմաստիճանը մի քանի ժամ հասել է մոտ 40 աստիճանի։ Փետրվարի սկզբին ոստիկանները ձերբակալել էին 56-ամյա հոգեկան հիվանդ ամերիկյան զինված ուժերի վետերան Մերդոյին օտար տարածք ներխուժելու համար։ Բանն այն է, որ նա գիշերել էր Հարլեմ շրջանի բազմահարկ շենքերից մեկի տանիքին։ Մեկ շաբաթ անց նրան տեղավորել էին նշված բանտի հոգեկան հիվանդություններով տարապող բանտարկյալների հատուկ բլոկում։ Ողբերգությունը տեղի էր ունեցել հենց հաջորդ օրը տեխնիկական խնդիրների պատճառով։ Դատապարտյալների մեծ մասը բացել էր օթորակիչ անցքերը, սակայն Մրդոն դա չէր արել և բանտախցում ջերմաստիճանը հասել էր 40 աստիճանի։ Դատաբժշկական փորձաքննությունը ցույց էր տվել, որ նա մահացել է հիպոթերմիայից։ Մրդոյի մորն այդ մասին հայտնել էին ողբերգությունից միայն մեկ ամիս անց։ Նա պատմել էր, որ Ջերմին չէր տեսել մոտ 3 տարի։ Նա տարապել է անձի երկվությամբ և շիզոֆրենիայով, թեպետ բարի և ոչ ագրեսիվ մարդ է եղել։ Մայիսին կինը դատարան էր դիմել, իշխանություններին մեղադրելով անփութության և իր որդու քաղաքացիական իրավունքների ոտնահարման մեջ։ God, this is a very awful thing I'm going through. And I hope nobody else would have to ever go through nothing like this. Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային կարճ ընդմիջումից հետո։ Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Կասպարյան Law Group-ի մասնագետներին, InState և Business Planning-ի հարցերը վստահեք վերջին 2 տարում Super Lawyer մրցանակին արժանացած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Կասպարյան Law Group-ին։ Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնած ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք California Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ California օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաճախորդների 99%-ը դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։
Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար։ Կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ։ European Suits։ Մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը։ 609 West Glenox Boulevard, Glendale։ Հեռախոս 818-599-53։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հայաստանում ժողովրդագրական վիճակը շարունակում է մնալ մտահոգիչ։ Միայն պաշտոնական տվյալներով այս տարվա հունվար-սեպտեմբեր ամիսներին Հայաստանից արտագաղթել է 114,966 քաղաքացի։ Սա Հայաստանից մեկնած և վերադարձած քաղաքացիների թվի տարբերությունն է։ Հայաստանի սահմանային անցակետերով մեկնել է 1,225,545 քաղաքացի, վերադարձել 1,110,579։ Նախորդ տարվա համեմատ արտագաղթի ցուցանիշը մի փոքր նվազել է։ 2013 թվականի հունվար-սեպտեմբերին հեռացածների թիվը 122,191 էր։ Անկախ փորձագետների գնահատականներով, սակայն, արտագաղթածների թիվը իրականում շատ ավելին է, քան նշվում է ազգային վիճակագրական վարչության տեղեկագրերում։ Արցախի պաշտպանության օպերատիվ տվյալների համաձայն վերջին 1 շաբաթում Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 400 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղությամբ արձակել է ավելի քան 2500 կրակոց։ Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից հայտնում են, թե հայկական առաջապահ զորամասերը հիմնականում հավատարիմ են մնացել հրադադարի պահպանման ռեժիմին և պատասխան գործողությունների դիմել միայն անհրաժեշտության դեպքում։ 3 նոյեմբերի 2-ին դաժան ծեծ կրտուք է տեղի ունեցել Սյունիքի մարզի Կապան քաղաքի Ռիո գիշերային ակումբում, որտեղից ծեծի մասնակիցներից մեկին ծանր վնասվածքներով տեղափոխել են հիվանդանոց։ Վիրավորը 26 տարեկան է և վնասվածքներ է ստացել գլխի և դեմքի շրջանում։ Դեռ հայտնի չէ վեճը ինչից է ծագել։ Երիտասարդները ալկոհոլի ազդեցության տակ միմյանց հարվածել են շշերով, բաժակներով և պատահած իրերով։ Դեպքի վայր են ժամանել ոստիկանները և 1 հոգու բերման ենթարկել Կապանի ոստիկանության բաժին։ Գիշերային ակումբը գտնվում է Կապանի Սպանդարյանի փողոցում։ Ոստիկանությունում նշված դեպքով կատարվում է հետաքննություն։ Նավաբեկություն Ստամբուլի մոտ, դիտենք։ Առնվազն 24 հոգի զոհվել է նոյեմբերի 3-ին Բոսֆորի նեղուցում փախստականներ տեղափոխող նավի խորտակման արդյունքում։ Նավը խորտակվել է Բոսֆորի նեղուցի հյուսիսային հատվածում Ռումելի Ֆեների բնակավայրի մոտակայքում։
Նավը տեղափոխում էր 30-ից 40 փախստական Սիրիայից եւ Աֆղանստանից, որոնք ուղևորվում էին Ռումինիա։ Տեղական լրատվամիջոցների փոխանցմամբ 7 մարդ փրկվել է ձկնորսների ջանքերի շնորհիվ, 10 մարդ անհետ կորած է համարվում։ Դեպքի հարթիվ հարուցվել է քրեական գործ 2 դատախազի ներգրավվածությամբ։ Զոհերի մեծ մասը երեխաներ են, նրանց տարիքը չի նշվում, փրկարարական օպերացիային ներգրավված են ջրասույզներ և հատուկ ուղաթիռներ, ակտիվ համագործակցություն են ցուցաբերում տեղացի ձկնորսները։ Նավը խորտակվել է Ռումելի Ֆեների գյուղի մոտերքում, բազմաթիվ ապորենի ներգաղթյալներ Աֆրիկայից և մերձավոր արևելքից անցնում են Թուրքիայի տարածքով դեպի Եվրամիության երկրներ, հաճախ անապահով և ոչ անվտանգ նավերով։ Նման անձանց թիվը ըստ թուրքական լրատվամիջոցների գնալով աճում է, հատկապես սիրիական ճգնաժամի սկզբից ի վեր։ Իրաքի քուրդ մարտիկները միացել են Քոբանիում իսլամական պետություն խմբավորման դեմ պայքարին։ Ինչպես հայտնել է Սիրիայի մարդու իրավունքների դիտորդական խումբը, Քոբանիում տարվող մարտերի հետևանքով 2 կողմերից էլ զոհեր կան։ Քոբանիի արտաքին գործերի նախարարն հայտնել է, որ 150 Փեշմերգա միացել է Քոբանիում ընթացող մարտերին, ինչը մեծ օգնություն է իսլամական պետություն խմբավորման գրոհայինների դեմ պայքարում։ Նշենք նաև, որ Կանադայի ռազմական ինքնաթիռները իրենց առաջին օթային ռմբակոծությունն են իրականացրել Իրաքում իսլամիստ գրոհայինների դեմ պայքարի շրջանակներում։ Պաշտպանության նախարարության հաղորդագրությունում ասվում է, որ կիրակի օրը 2 կործանիչներ օթային հարվածներ են հասցրել Ֆալուջայի մոտակայքում և ապահով վերադարձել են ռազմաբազա, որը գտնվում է Քուվեյթում։ Իսլամական պետություն խմբավորման դեմ պայքարելու համար Կանադան տրամադրել է 6 CF-18 և 2 CP-14 ինքնաթիռներ։ Հալոյինին նվիրված երեկույթից հետո 12 երեխա Կանադայի Մոնք Ասկատ քաղաքի թմրանյութերի չարաշահման և ալկոհոլի թունավորման հետևանքով տեղափոխվել են հիվանդանոց։ Երեկույթի հյուրերի թվում դպրոցականներ են եղել, այդ թվում նաև 14 տարեկան հասակի։ Անձամբ ես չեմ խմել, սակայն հետևում էի, թե ինչպես են դեռահասները խմիչքի համար մոտենում բարմենին։ Նրանք սպասարկում էին երեխաներին, նույնիսկ չէին հարցնում տարիքը, ասել է երեկույթի մասնակիցներից մեկը և հավելել. Դա նման երեխաներով ջունգլիի, որտեղ շատ գարեջուր և թմրանյութ կար։ Տուժած դեռահասները այս պահին բժիշկների հսկողության ներքո են։ Ոստիկանությունը բազմաթիվ խախտումների փաստի արդիվ ստուգումներ է սկսել, կազմակերպիչները կարող են պատժի ենթարկվել։ Բախումներ Ֆրանսիայում, դիտենք մանրամասները։ Ֆրանսիայի Թուլուզ և Նանտ քաղաքներում նախորդին տեղի ունեցած բողոքի ակցիաները ավարտվել են ոստիկանների հետ բախումներով, որոնց հետևանքով 9 մարդ է տուժել։ Բողոքի ակցիաներ տեղի են ունեցել նաև այլ քաղաքներում, այդ թվում Լիլ, Բորդո և Ավինյոն, սակայն ավելի խաղաղ ավարտ են ունեցել։ Նանտում ոստիկանները կրակել են ռետինե փամփուշներով և կիրառել են արցունքաբեր գազ ցուցարարների դեմ, որոնք ոստիկանների ուղղությամբ դյուրավար հեղուկով շշեր և քարեր են նետել։ Նանտում ոստիկանությունը ձերբակալել է 21, Թուլուզում 13 մարդու։ Իշխանությունները դատապարտել են բռնությունը և կոչ են արել ցուցարարներին հանգստանալ։ Բողոքի ցույցերի պատճառը դարձել է անցյալ շաբաթ շրջակա միջավայրի պաշտպանության համար անցկացված բողոքի ակցիայի ժամանակ ակտիվիստներից մեկի 21-ամյա Ռեմի Ֆրեսի մահը։ Ֆրեսը 1986 թվականից ի վեր Ֆրանսիայում իրավապահների կողմից զանգվածային բողոքի ակցիաների ճնշման հետևանքով առաջին զոհն է։ Նախնական տվյալներով նրա մահվան պատճառ է հանդիսացել ոստիկանների նետած ձայնային ռումբի պայթունը։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Հոլանդը իր վերահսկողության տակ է վերցրել բնապահպանի մահվան հետաքննությունը։ Ֆրանսիայի իշխանությունները հոկտեմբերի 31-ին որոշում են ընդունել դադարեցնել լճի պատնեշի կառուցումը, որի դեմ բողոքում է Ռեմի Ֆրեսը։2010 թվականի դեկտեմբերի 22-ից հետո առաջին անգամ Միացյալ Նահանգներում բենզինի միջին մանրածախ գինը գալոնի դիմաց իջել է $3 սահմանագծից։
Ավտոմեքենաների ամերիկյան ընկերակցության տվյալներով բենզինը ավելի էժան է կաթից, որի միջին գինը գալոնի դիմաց կազմում է $3.73. AAA-ի ներկայացուցիչների խոսքով աշնանը Միացյալ Նահանգներում մեքենաների վառելիքը ավանդաբար մի փոքր էժանանում է, սակայն այս տարի համաշխարհային բորսաներում նավթի գնի կտրուկ անկման պատճառով բենզինի գինը սրընթաց է իջնում։ Այս տարվա հուլիսի վերջից WTI տեսակի նավթի գինը արդյունահանման ընդլայնման ֆոնին ավելի քան $20 նվազեց։ Հատկանշական է, որ ՕՊԵԿ-ի որոշ անդամները, մասնավորապես Սաուդյան Արաբիան, շուկայում իրենց մասնաբաժինը պահպանելու համար պատրաստ են նավթի գները պահել այդչափ ցածր մակարդակում, նշվում է AAA-ի հայտարարության մեջ։ AAA-ի գնահատմամբ էժանացած վառելիքի շնորհիվ սպառողները անցած տարվա ամառվա համեմատությամբ, երբ բենզինի միջին գինը գալոնի դիմաց կազմում էր $3.68, օրական մոտ $250 միլիոն կտնտեսեն։ Ամերիկացիների ճնշող մեծամասնությունը այս կամ այն աստիճանով մտահոգված են, որ Իբոլայի համաճարակը Միացյալ Նահանգներում գլոբալ բնույթ կկրի։ Սա են վկայում The Washington Post հերթի և ABC հեռուստաընկերության կողմից անցկացված սոցհարցման արդյունքները։ 1204 հարցվածներից 1/3-ից ավելին որոշակի մտահոգություն են հայտնել այդ առիթով։ Հարցվածների 23%-ը խոստովանել է, որ շատ է վախենում դրանից։ Յուրաքանչյուր 5/3 մարդ այս կապակցությամբ բացարձակապես հանգիստ է։ 36%-ը բոլորովին այլ տեսակետ ունեն, այդ թվում 13%-ը վտանգը դիտարկում է լրջագույն կերպով։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով Արևմտյան Աֆրիկայի երկրներում Իբոլա տենդի բռնկումները արդեն հասել են 5000-ի։ Շատ մահացու դեպքեր գրանցվում են Լիբերիայում, Սիերա Լեոնեում և Գվինեայում։ Լարախաղացի նոր ռեկորդը. Ամերիկացի հռչակավոր լարագնաց Նիկ Վոլենդան Չիկագոյում առանց ապահովման և կապած աչքերով անցել է 3 երկնակերերի միջև ձգված գրեթե 200 մետր բարձրությամբ 2 մետաղաճոպանների վրայով. 35-ամյա Վլենդայի ուղին անցել է Չիկագո գետի վրայով և կազմել է 182 մետր։ Ուղու առաջին մասը Վլենդան անցել է 19 աստիճան անկյան տակ։ Վտանգավոր ուղու երկրորդ մասը Վլենդան անցել է կապված աչքերով Մրինա Սիթի աշտարակների միջև առանց թեքության ձգված մետաղաճոպանի վրայով։ Ըստ որում լարագնացը կցման ապահովական սարք չի օգտագործել։ Discovery ալիքը վարել է իրադարձության ուղի հեռարձակումը։ Լարախաղացի անցմանը հետևել է շուրջ 50,000 մարդ։ Վլենդան հայտարարել է, որ սիրում է Չիկագոն, իսկ Չիկագոն էլ սիրում է իրեն։ Վլենդան լարախաղացների կրկեսային գերդաստանի ներկայացուցիչ է։ Ճոպանի վրա առաջին քայլերը նա արել է 2 տարեկանում։ Վլենդան մի քանի անգամ գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում։ 2008 թվականին նա հեծանվով 45 մետր անցել է շուրջ 40 մետր բարձության վրա ձգված մետաղաճոպանով։ Անցյալ տարի Վլենդան կտրել անցել է Big Canyon-ը, ավելի քան 450 մետր բարձությամբ ձգված մետաղաճոպանով։ Մեկ տարի առաջ լարագնացը ավելի քան 50 մետր բարձության վրա կտրել անցել է Նիագարայի ջրվեժը։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The USA Today-ն հայտնում է, թե Microsoft-ի համահիմնադիր Bill Gates-ը այս տարի ավելի քան $500 միլիոն կնվիրաբերի աշխարհի ամենաաղքատ երկրներում մալարիայի և վարակիչ այլ հիվանդությունների դեմ պայքարելու համար։ Այդ մասին նա հայտարարել է Արևադարձային բժշկության և հիգիենայի ընկերության ամենամյա նիստում, որը տեղի ունեցել Լուիզիանա նահանգում։ Գեյցը հույս է հայտնել, որ մալարիան ամբողջովին արմատախիլ կարվի արդեն մինչև այս դարի կեսերը։ Այդ նպատակով նա մտադիր է նվիրաբերել տարեկան ավելի քան $200 միլիոն։ Նշենք, որ միայն Իբոլայի դեմ պայքարում Գեյցը արդեն նվիրաբերել է $50 միլիոն։ Microsoft-ի մյուս համահիմնադիր Փոլ Ալանը այդ նպատակով ծախսել է $100 միլիոն, իսկ Facebook սոցցանցի հիմնադիր Մարկ Զաքերբերգը $25 միլիոն։
Բիլդի փոխանցումը ամերիկացի գիտնականները հանգել են այն եզրակացության, որ Իբոլա մահացու վիրուսի դեմ պայքարում կարող է օգնել կանեփը։ Մասնագետների կարծիքով մարիխուանան հիվանդի վրա կարող է ունենալ ոչ միայն հոգեբանական թուլացնող ազդեցություն, այլև զգալի ներդրում կունենա հիվանդության հակազդեցությանը մոլեկուլյար մակարդակում, ամրացնելով հիվանդի իմունիտետը։ Նշենք, որ տարբեր հետազոտություններ արդեն ապացուցել են, որ շնորհիվ դիմադրողականության մեխանիզմների վրա ազդեցության մարիխուանան իսկապես կարող է դիմակայել մի շարք վարակների։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամին։